Asma ya. Բարամյանում հարցը բաց դրված էր, հասկանալի էր, երկրասարտություն էր, այստեղ գիտեք շատ տարբեր կարծիքներ են հնչում, հետո ես շատ ցավում եմ, մեր օրնակ մենք պրիզմոն դրացում էինք, Տիկին Լարիսա Ալավերդյանի հետ և Տիկին Բախշյանի հետ Անահի, և շատ կանալներ այնպես ընտրողից ցույց տվեցին, որ ստացվեց, որ մենք միայն փախարակում ենք այդ խմբին, և որևէ խնդիր չեն բարձացնում։ Ես շատ ամոթով լսում էի, թե բաղալիքն ինչպես տվեցին ալիքները մեր, այսինքն իսկ մենք մեր մտահոգությունն էինք ասում։ Ես կարծում եմ, որ մենք հիմա իրոք մեր ինքնամաքրման ժամանակն է եկել, և մենք իրոք ազնվորեն պետք է բարձրացնենք մեր խնդիրները և փորձենք համատեղ լուծել։ Իսկ այստեղ մենք առաջարկեցինք, որ մի քանի կանանցով օրինակ փորձենք միջնորդ լինել և մտնել այնտեղ և ժիրայրին մոտենալ, ծանոթենք բոլորի և փորձենք ինչ-որ հարցը լուծել, դեռ արձագանք չունենք։